Ճառագայթային թերապիայի ոլորտում հայ-իրանական համագործակցության հուշագիրը ստորագրված է։ Ճառագայթային որակյալ բուժում ստանալու համար այլևս արտասահման մեկնելու կարիք չի լինի։ Ֆանարջյանի անվան ուռուցքաբանության ազգային կենտրոնը ուժերը միավորում է իրանական Վարան Պարտո դարման ընկերության հետ։ Ուռուցքային հիվանդների մոտ 40%-ը պետք է ստանան բարձրակարգ ճառագայթային բուժում։ Ճառագայթային բժշկությունը զարգացնելու համար սկսեցինք փնտրել գործընկերներ, որոնց հետ որ կկարողանանք համագործակցել եւ ունենալ մի նոր համակարգ։ Իրանական գործընկեր կազմակերպությունն ամերիկյան Varian Medical Systems ընկերության էքսկլյուզիվ ներկայացուցիչն է Իրանում։ Ամերիկյան Varian-ն աշխարհում առաջատարն է ճառագայթային թերապիայի եւ ռադիովիրաբուժության համար նախատեսված բուժսարքավորումների արտադրության ոլորտում։ Ուռուցքաբանության ազգային կենտրոնի հետ համագործակցության ընթացքում սկզբում Հայաստան կբերենք ճառագայթային թերապիայի երկու սարք։ Մինչև այդ հայ մասնագետները Թեհրանում կմասնակցեն վերապատրաստման դասընթացների ու ձեռք կբերեն նորագույն սարքով աշխատելու բոլոր հմտությունները։ Երկկողմ հուշագրի ստորագրումից հետո պարզ դարձավ, որ ճառագայթային թերապիայի գերժամանակակից առաջին սարքավորումը ուռուցքաբանության ազգային կենտրոնում կլինի 6 ամիս անց։ Այդ սարքավորմամբ հետազոտումը կլինի ամենաէժանը տարածաշրջանում։ Սոցիալապես անապահով խավի ներկայացուցիչներին անհրաժեշտ բուժօգնություն տրամադրելու համար էլ կստեղծվի հայ-իրանական հիմնադրամ։ Մարիաննա Դանիելյան, Միքայել Թումանյան, Ժամը լրատվական։